Երևանի քաղաքապետի թեկնածու եմ, գիտեմ, որ տարբեր հարթակներում տարբեր քննարկումներ են եղել եւ տարբեր հարցեր են բարձրացվել այս թեկնածության շուրջ, բայց ես կարևոր եմ համարում ընդգծել այն գործընթացը, որով անցել է մեր թեկնածուի առաջադրումը, եւ ինչպես իմ գործընկերը նշեց, Տիգրանը, մենք իսկապես շատ խորքային ուսումնասիրության արդյունքում ենք եկել այս որոշման, արդեն որպես կուսակցության նախագահ եմ ասում, որովհետև մենք տրամադրված ենք Երևանում շռնդալից հաղթանակի։ Եվ առանց ավելորդ համեստության այդ հնարավորությունները տարբեր ձևաչափով դիտարկել ենք, և մենք տեսնում ենք, որ այսպիսի առաջադրումով և այն թիմով, որը շուտով ձեզ կներկայացնենք, ապրելու երկիր կուսակցությունը ունի բոլոր շանսերը հաղթելու Երևանի ընտրություններում։ Ես նաև ուզում եմ ասել, որ մենք այո, նաև այս փուլում եւ մինչեւ այդ էլ հանդիպումներ, քննարկումներ ենք ունեցել եւ ուրախ եմ ասել, որ տարբեր մասնագիտությունների իրենց ոլորտում կայացած տարբեր մարդկանց ներգրավումը մեր ցուցակը այսօր արդեն հարստացրել է եւ նա նաև բաց է հետագա համագործակցության տարբեր անհատների, մարդկանց հետ մասնագետների, ովքեր մեզ նման համարում են, որ մեր երկրին պետք են խորքային բովանդակային փոփոխություններ, Երևանին պետք են խորքային բովանդակային փոփոխություններ։ Եվ ահա այդ մարդիկ կարող են նաև մեզ հետ կապ հաստատել, միանալ, մեզ շատերը ճանաչում են, այդպես էլ անում են, բայց ես նաև անպայման ուզում էի շեշտել, որ մենք ունենք հնարավորություն համագործակցության բոլոր այն մարդկանց հետ, ովքեր մեր կարմիր գծերի հետ հաշտեն ճանաչում են մեր կարմիր գծերը, իսկ դրանք վերաբերվում են Արցախին, դրանք վերաբերվում են նրան, որ նախկինին վերադարձ չի լինելու, իսկ ներկաներն իրենց սպառել են վաղուց բոլոր ոլորտներում և պետք է հեռանան, ինչպես նաև բոլոր նրանք, ում համար պետական հանրային շահը գերակա է որևէ անձնական, կուսակցական, նեղկուսակցական, նեղքաղաքական շահերից։ Ահա բոլոր այդ մարդիկ ողջունվելու են մեր կողմից և մենք նաև իրենց հետ համագործակցության եզրեր ենք տեսնելու։ Ընտրությունների մասնակցությանը մենք բերելու ենք երեք նպատակ մեր կողմից, առաջարկելու ենք երևանցիներին իրենց ընտրությունը ծառայեցնել երեք նպատակի՝ քաղաքային, քաղաքական և պետական։ Երբ որ խոսում ենք թիմ ընտրությունների մասին, ակնհայտ է, որ քաղաքային օրակարգը առաջնահերթ է և բացարձակ, որովհետև առաջինը մեզ համար Երևանի խնդիրների լուծումներն են լինելու։ Եվ մենք գտնում ենք, որ Թամանյանի նախագծած եվրոպական քաղաքը պիտի հենց այդպիսին դառնա վերածվի։ Այնինչ ունենք այսօր, խառնի ճաղանչ և անկանոն շինարարություններով քաղաքը, անհարմար Երևանը, ցավոք սրտի մեր սիրելի մայրաքաղաքը ուղղակի մատնված է անփութության և անհաղորդ վերաբերմունքի երբեմն։ Եվ հետևաբար մեզ համար Երևանի քաղաքային պատկերը պիտի լինի 21-րդ դարին հարիր մայրաքաղաք, ամբողջ հայության մայրաքաղաք, որի սիրտը բաբախում է հենց Երևանում։ Եվ դրա լուծմանն են միտված լինելու մեր բոլոր նախագծերը։ Եվ մենք երևանցու հետ խոսելու ենք նաև երազանքի մասին։ Ինչպիսի Երևան, ինչպիսի հայության մայրաքաղաք մենք պիտի ունենանք։ Եվ քաղաքային ծրագրերից խոսելիս մենք ընդգծելու ենք մի քանի առաջարկ։ Առաջինը դա Երևանի զարգացման ծրագիրն է լինելու։ Մենք ունենք, ներկայացնելու ենք քառաչափ մոդելի ծրագիր, որը նշանակում է, ինչ վերաբերվում է անհատին սոցիալական խմբին, ինչ վերաբերվում է ոլորտին և ֆունկցիաներին, ինչ վերաբերվում է վարչական շրջաններին, ամեն վարչական շրջան ինչպիսի զարգացվածություն պիտի ունենա և ինչ վերաբերվում է տեսլականին, մեգապրոյեկտներին, ինչ պիտի տպավորի Երևանում, հյուրերը և երևանցիները ինչ պիտի տեսնեն Երևանում և այդ մեգապրոյեկտները ինչ խնդիրներ պիտի լուծեն քաղաքային, տուրիզմի և ենթակառուցվածքային։ Հետևաբար այս բոլորի ներկայացումը և առաջարկը երևանցիներին իրենց հնարավորություն չի տալու այլ ընտրություն անել, քան ընտրել մեզ։ Մենք նաև կառավարման փորձի և թիմային կադրերի այս խնդիրների լուծումը տալիս ենք թե մեր ավականիների միջոցով, թե նաև իմ հայտարարության, որ բոլորային մարդիկ, ովքեր մասնագիտական կարողություն ունեն,
մեր թիմն են եւ մենք չունենք յուրայիններ, նախկիններ, ներկաներ, մենք ունենք լավ որակյալ մասնագետների կարիք, հնարավորություն եւ պետական կառավարման ապարատը հենց պիտի մասնագետների կառավարման ոլորտ դառնա եւ ամեն մեկը պիտի լինի իր տեղում, իր ճիշտ գործն անելիս։ Ու նաեւ մենք խոսում ենք բնականաբար այն փորձից, որ մենք ունենք տարբեր համայնքներում կառավարելու, ինչը նշանակում է, որ ապրելու երկիր կուսակցությունը իր կազմում այսօր իսկ ունի եւ քաղաքային կառավարման փորձառություն, եւ գյուղական, եւ պետական։ Եվ այս առումով փորձառությունը, որը մենք մեզ հետ բերելու ենք եւ առաջարկելու ենք Երևանին, երկրորդ այդպիսին չի լինելու։ Ներողություն։ Երկրորդ խնդիրը, որը լուծվելու է այս ընտրություններով, դա քաղաքական խնդիրն է։ Եվ մենք համարում ենք, որ Երևանում ընտրողները նաև քաղաքական կողմնորոշում են ունենալու եւ պիտի ունենան, որովհետեւ երևանցիները պատասխանատվություն ունեն ամբողջ ազգի առջև փոփոխելու այսօրվա ներկա իրավիճակը, որի հետ մենք հաշտ չենք։ Եվ հետևաբար այս ընտրությունները մենք արդյունավետ իշխանապողության միջոց ենք նաև դիտարկում։ Ինչու եմ կոչում արդյունավետ իշխանապողության, որովհետև մենք համարում ենք, որ ընտրությունների միջոցով եւ առանց ցնցում իշխանությունների փոփոխության կարիք կա երկրում։ Մենք դա արել ենք մեր տարբեր համայնքներում, որոնց մասին խոսեցինք, մենք ապացուցել ենք, որ քաղաքացիական պայմանագրի հետ որևէ համայնքում, որևէ ընտրությունների արդյունքում համագործակցության եզր չկա, առավել եւս չի լինելու Երևանում։ Եվ ես լրացուցիչ կհայտարարեմ, թե ինչու։ Եվ մենք սա ակնհայտորեն ապացուցել ենք մեր հայրենակիցներին, մեր անցած ճանապարհով։ Երկու տարվա մեջ նման որևէ դեպք ոչ մեն չեք ունենա, այլև դա պատճառ ունի, որ չեք ունենա, որովհետև մենք հավատում ենք, որ այս ներկան պիտի փոխվի, իշխանությունները պիտի հեռանան պետական կառավարման ոլորտից։ Եվ պետական նպատակը, մենք խորապես համոզված ենք, որ հզոր Հայաստանի հիմքում ուժեղ Երևանն է։ Երևանում են կենտրոնացած տնտեսական, մշակութային եւ բազմաթիվ խորքային եւ բովանդակային ոլորտները, եւ Երևանը կարող է եւ պիտի դառնա հիմնական հենասյունը, որով պիտի զարգանա հետագայում նաեւ Հայաստանը եւ դառնա մեր արժանապատվությանը, մեր արժեքներին հարիր պետություն։ Եվ մենք շատ անելիք ունենք այստեղ, բայց ես խորապես համոզված եմ, որ Երևանը եւ Երևանաբնակ մեր հայրենակիցները դրանում ունեն շատ կարևոր դերակատարում, եւ մենք այդ առաջարկը, որով նրանք կարող են էական փոփոխություններ բերել թե Երևանում եւ թե մեր հայրենիքում, մենք պատրաստվում ենք դա անել։ Ես նաեւ այսքանով հանդերձ ուզում եմ ամենակարևոր բանի մասին խոսել, որը հաճախ է քննարկման առարկա դառնում տարակարծությունների, տարբեր մեկնաբանությունների եւ շահարկումների առարկա դառնում։ Ես ասացի, որ մենք այս ընտրություններին մասնակցում ենք հաղթելու տեսլականով եւ հաղթելու մտադրությամբ։ Սա նշանակում է, որ Երևանցու մանդատը ծառայելու է Երևանում փոփոխությունների եւ երկրում փոփոխությունների համար։ Ու սա նշանակում է, որ ընտրություններից եւ ընտրությունների մասնակցող բոլոր ուժերը պիտի հայտարարեն իրենց հետագա պլաններն ու անելիքների մասին։ Եվ պիտի հայտարարեն, թե արդյոք, երբ որ Երևանը եւ Երևանցին իրենց քվե կտա, այդ քվեն ինչի է ծառայելու։ Եվ ուզում եմ ասել, որ երևանցիների հետ մենք ազնիվ ենք խոսելու եւ հայտարարում ենք, որ երևանցու տված մանդատը, երևանցու վստահության քվեն որևէ կերպ, որևէ ձևաչափով քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ համագործակցության, միավորման կամ որևէ այլ ձևաչափով համագործակցության երբեք չի ծառայելու։ Եվ ես գտնում եմ ու հայտարարում, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ, ով պիտի մասնակցի Երևանի ընտրություններին, պարտավոր է հայտարարել, արդյոք իր մանդատը հետագայում ծառայելու է ԿՊ-ի հետ համագործակցության կամ միավորման, թե ոչ։ Բոլորը պիտի լինեն ազնիվ այս չափազանց կարևոր ընտրություններում, եւ յուրաքանչյուր քաղաքական ուժ պիտի ստանձնի պատասխանատվություն բաց հայտարարելու այդ մասին։ Եվ երևանցին հստակ պիտի իմանա, ընտրությունների գնալով
ինչ խնդիր է լուծում։ Մեզ ձայն տալով և մեզ աջակցելով Երևանցին լուծելու է ուժեղ Երևան, հզոր Հայաստան խնդիրը, մեզ քվե տալով Երևանցին լուծելու է Երևանում իշխանապողության հարց, ինչպես լուծել է մեր երեք համայնքներում, որտեղ մենք ենք կառավարում։ Եվ այս վերջին իմ տեքստը ուղարկի փաստարկված հիմնավորում է, որ մենք այն միակ ուժն ենք, որը կարողանում է և իրականացնում է արդյունավետ իշխանապողություն։